Սևան քաղաքն է, գտնվում է ծովի մակարդակից մոտ 1925 մետր բարձր։ Առաքելոցը և Սուրբ Աստվածածինը որպես գործող եկեղեցիներ գոյատևել են մինչև 1900վանականների, ինչպես նաև վանքի որպես տաժանակրության սև վայր, Սևվանք անունից էլ ծագել է Սևան անվանումը։ Պատմիչ Ստեփանոս Օրբելյանը հաղորդել է, թե Գեղամա լճի ափին ճգնելու ընթացքում Մաշտոց Եղիվարդեցի վարդապետը տեսիլք է տեսնում և նրան հրամայվում է կղզում եկեղեցի կառուցել 12 առաքյալների անունով ու միաբանություն հաստատել։ Աստվածային հրամանով կղզի է գալիս նաև Սյունյաց իշխան Վաղամեռիկ Վասակ Գաբուրի կին Մարիամ իշխանուհին, որն ամուսնու մահից հետո ուխտել էր 40 եկեղեցի կառուցել։ Մարիամ իշխանուհին գալիս է Մաշտոց վարդապետի մոտ և վերջինիս համաձայնությամբ ձեռնարկում է կղզու գեղատեսիլ եկեղեցիների կառուցման աստվածահաճո գործը։ Եկեղեցիների կառուցումից և օծումից հետո Սևանավանք ուխտի է գալիս հայոց իշխանած իշխան Աշոտ Բագրատունին և բազում ընծաներ է նվիրաբերում Սուրբ ուխտին, այդ թվում նաև տերունական խաչի մասունքը, որը ժողովրդի մեջ հայտնի է Սևանի Սուրբ Նշան անունով։ Ըստ ավանդության, Սուրբ Նշանը պատրաստված է եղել այն կոնքից, որի մեջ Տիրամայրը լողացրել էր մանուկ Հիսուսին։
Սուրբ նշանից բացի Սևանավանքը հայտնի էր նաև այլ սրբություններով, որոնցից նշանավոր էին Սուրբ Աստվածածնի հրաշագործ պատկերը, որի առջև աղոթելով բուժվեցին Մխիթար Սեբաստացու աչքերը։ 1653 թվականին Տրթատ վարդապետի ստեղծած խաչքարը, որն այժմ գտնվում է Սուրբ Առաքելոց եկեղեցում, Սուրբ Հովհաննես Մկրտչի մասունքը, խաչի մեջ ամփոփված Պետրոս Առաքյալի մասունքը, Սուրբ Գևորգի մասունքը։ Ուստի ամենևին էլ պատահական չէ, որ հնում Սևանավանքի եւ իր սրբությունների համբավը շատ մեծ է եղել։ Ասում են, թե 3 անգամ Սևանավանք ուխտի գալը Երուսաղեմ ուխտի գնալու հավասար է համարվել։